Հայաստանի Հանրապետությունում ընտանիքի տարի հայտարարելու եւ ընտանիքի տարվա հետ կապված միջոցառումների ցանկը հաստատելու մասին կառավարության որոշման համաձայն ոստիկանությունում շարունակվում են ընտանեկան մասնագիտական դինաստիաների մեծարման հանդիսությունները։ Ոստիկանության տնտեսական վարչությունում տեղի ունեցած միջոցառումը նվիրված էր ոստիկանի մասնագիտությունը ընտանեկան գործ դարձրած Արշակյաններին։ Միլիցիայի մայոր Արամայիս Արշակյանի ժառանգները, որդին տնտեսական վարչության պետի տեղակալ, ոստիկանության գնդապետ Արմեն Արշակյանը եւ նրա երեք զավակները՝ Արևիկը, Արմենուին ու Արգիշտին, այսօր շարունակում են նրա գործը։ Կարևորելով ընտանիքի դերը սերունդների դասյարակման գործում, ոստիկանության տնտեսական վարչության պետ Ռազմիկ Խանձրադյանը նշեց, որ տոհմական հերթափոխը ոստիկանության համակարգում ձևավորված ավանդույթ է, իսկ ընտանեկան մասնագիտական դինաստիաների մեծարմամբ արժևորվում է նաև մեր պապերի ու հայրերի ծառայողական ուղին, ընդգծվում է ընտանեկան ավանդույթը պահողների պատասխանատվությունը։ Գործընկերոջ Արմեն Արշակյանի անցած ճանապարհը ներկայացրեց տնտեսական վարչության պետի տեղակալ Աշոտ Գասպարյանը։ Հիշեց Արցախյան ազատամարտի տարիները, երբ միասին ոչ միայն հանդերձանք ու սննդամթերք էին ուղարկում սահմաններ, այլև մասնակցում էին մարտական գործողություններին։ Սահման մեկնելուց առաջ անպայման մտնում էինք Արմենես տուն, ստանում նրա հոր, այն ժամանակ արդեն թոշակառու Արամայիս Արշակյանի օրնությունը, հիշում է Աշոտ Գասպարյանը։ Ես չէի կարող հորս գործը չշարունակել, ես դասյարակվել էի նրա ոգով ու իմ ճանապարհը նույնն էր լինելու, ասում է Արմեն Արշակյանը։ Հանգուցյալ հայրը, միլիցիայի մայոր Արամայիս Արշակյանը 1947 թվականին ներքին գործերի համակարգ ընդունվեց որպես մեծ հայրենական պատերազմում թրծված զինվոր, մինչև 1981 թվականը ծառայեց Շաումյանի ներքին գործերի բաժնում, զբաղեցնելով տարբեր պաշտոններ։ Ես հպարտ եմ եղել, որ իմ հայրը միլիցիայի աշխատակից է եղել, այդ ոգով էլ դաստիարակվել եմ եւ հորս թոշակի անցնելուց հետո այդ ընտանեկան ավանդույթի բացը լրացրել եմ իմ աշխատանքի անցնելով համակարգ, ուրեմն ընդունելով հորս կողմից իր պատգամները եւ մեծ պատասխանատվությունը։ Այժմ առավել հպարտ եմ եւ որ իմ երեք զավակները շարունակում են սկզբից հորս գործը, այնուհետև նաեւ իմ աշխատանքը, եւ դա լրացուցիչ պատասխանատվություն է եւ իմ համար, եւ իմ զավակների համար։ Ցանկանում եմ բոլորին ամփորձանք, անբասիր ծառայություն իբարս մեր Հայաստանի Հանրապետության։ Արամայիս Արշակյանը ոչ միայն որդու, այլև թոռան, ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի օպերլիազոր Արգիշտիի համար օրինակ դարձավ։ Դեռևս փոքր տարիքից ես երազել եմ շարունակել թե իմ պապու, թե իմ հոր գործը, եւ այժմ շատ ավելի հպարտ եմ, քանի որ ծառայում եմ ոստիկանությունում եւ առավել եւս հանցավորության դեմ պայքարի առաջնային գծում։ Ու պատկերացնում եք, ես ինչքան հպարտ կլինեմ, որ ապագայում իմ որդին էլ շարունակի, թե իմ պապու, թե իմ հոր, թե արդեն իմ գործը։ Դինաստիա նաև հպարտություն է նշանակում։ Ուրեմն հպարտություն է, երբ ավակների գործն ընտանեկան մասնագիտական գործ է դառնում, պահելով սերունդների կապը, ավանդույթը, երբ ընտանիքը դառնում է դինաստիայի ավանդույթների շարունակողը։